Մենք այսօր գործ Կարաքելոցի 14-րդ գլուխը պիտի ընթերցենք, որտեղ նկարագրվում է նախ եւ առաջ Պողոսն ու Բարնաբասը Իկոնիում Պողոսի եւ Բարնաբասի քարոզչության մասին, որտեղ որ միասին հրեական ժողովարաններ էին մտնում եւ իրենց քարոզչությանը հավատացին, հետևեցին եւ հրեաներ եւ բազմաթիվ հեթանոսներ, բայց չհավատացող հրեաները հեթանոսների մտքերը եւս չարացրեցին եղբայրների դեմ։ Նրանք երկար ժամանակ շրջում էին եւ համարձակ խոսում, եւ Տերը վկայում էր իր շնորհների խոսքի մասին, թույլ տալով, որ նրանց ձեռքով նշաններ եւ հրաշքներ լինեն, եւ քաղաքի մեծ մասի մեջ պառակտում առաջ եկավ, ոմանք հրեաների կողմ էին, ոմանք էլ առաքյալների։ Երբ հեթանոսներն ու հրեաներն իրենց իշխանավորներով նրանց անարգելու եւ քարկոծելու դիմեցին, նրանց լուր տրվեց եւ փախան լիկայոնացիների Լյուստրա եւ Դերբե քաղաքներն ու շրջակա գավառները եւ այնտեղ էին ավետարանում։ Բարնաբասը եւ Պողոսը, երբ որ սկսեցին նաեւ իրենց քարոզչությունը Իկոնիում, այստեղ կրկին մեծ ընդդիմության իրենք արժանացան, կրկին որոշ հրեաներ պղտորեցին մարդկանց միտքը եւ հրահրեցին, որպեսզի Պողոսին եւ Բարնաբասին հալածանքների ենթարկեն։ Ամեն անգամ սա իհարկե, ինչպես որ հիշում եք նախորդ գլուխներից էլ, սա առաջի դեպքը չէր, որ Պողոս առաքյալը եւ մյուս առաքյալները որոշակի ընդդիմության հանդիպում էին իրենց քարոզչության ընթացքում եւ սա նաեւ ենթադրում էր, որ բնական է, քանի Աստծո խոսքը տարածվում է, չարը պետք է որ անպայման փորձի խանգարել այդ ընթացքին եւ կասեցնել։ Հիմա նույն բանը մեր կյանքում է տեղի ունենում, այնպես չի, որ այսօր չկան հակաքրիստոսներ կամ չկան քրիստոնեության ընդդիմադիրներ եւ այստեղ նույնիսկ քրիստոնյա միջավայրում շատ ավելի դժվար է Աստծո խոսքը փոխանցել մարդկանց մտքին, հոգուն ու սրտին հասցնել, որովհետեւ ամեն մարդ տարբեր կերպ է մեկնաբանում, ամեն մարդ տարբեր կերպ է ընկալում, ամեն մեկը իր այսպես հեղինակավոր ճակերտներով կարծիքը կարող է հայտնել, իրեք շատ հաճախ եթե մենք հետևենք այդ կարծիքներին, մենք ոչինչ պիտի չանենք կյանքում։ Պարտադիր չի, խոսքս միայն հոգևոր քարոզչության մասին չէ։ Կարծում եմ յուրաքանչյուրիդ կյանքում էլ այդպիսի իրավիճակների հանդիպած կլինեք, որտեղ որ կլինեք, որտեղ որ կծառայեք, որտեղ որ կաշխատեք, կողքից մարդկանց կարծիքները, նույնիսկ շատ հաճախ այդ կարծիքները կարող են շատ այսպես անկեղծ ու շատ այսպես դրական լինել եւ կարծեք թե բարին են կամենում մարդիկ, բայց կողքից մարդկանց կարծիքները միշտ էլ խանգարում են մեզ, միշտ էլ խանգարում են։ Մեկը կասի լավ էր, մեկը կասի վատ էր, բայց ես նման դեպքերում միշտ մարդկանց ինքս փորձում եմ այդպես անել եւ մարդկանց էլ խորհուրդ եմ տալիս, որ այդքան մի լսեք այստեղի կամ այնտեղի կարծիքներին, այս մեկի կամ մյուսի կարծիքներին, պարզապես դուք գիտեք, որ ձեր նպատակը բարի է։ Դուք ուզում եք լավ բան անել, ուզում եք անկեղծ մի բան անել, մնացածը կարևոր չէ։ Մի խոսք էսպես կասեք, մի խոսք այնպես կասեք, այդ էական չի։ Եթե մարդը միշտ նպատակ ունի իր առջև դրած ձեր կեցվածքի, ձեր խոսքի մեջ որոշակի այսպես բռնվելու տեղեր գտնի եւ ձեզ քննադատի, ինչքան էլ ուշադիր, ինչքան էլ զգոն լինեք, միևնույն է, մարդիկ դա միշտ էլ կգտնեն այդ բռնվելու տեղը եւ կքննադատեն։ Բայց գալով մեր առաքյալներին, հետաքրքիր էր այն հանգամանքը, որ եւ Պետրոսը եւ Բարնաբասը անընդհատ գնում էին ռիսկի, իրենք չէին վախենում այդ քննադատություններից, այդ հալածանքներից, ավելի ու ավելի եւ եթե ուշադիր նայեք աշխարհագրությունը իրենց քարոզչության, իրենք ավելի ու ավելի կենտրոնից, Հռոմից, այսինքն կայսրության կենտրոնից անընդհատ հեռանում էին ծայրամասեր։ Ու ինչքան հեռանում է իր ծայրամասեր, այնքան ավելի անապահով էր ֆիզիկապես
նաև անապահով էր իրենց համար։ Իսկն ավելի քաղաքակրթությունից էր հեռանում եւ ծայրամասերում շատ հաճախ օրենքներ չէր գործում։ Այնպես ինչպես ասենք ավելի կենտրոնական նահանգներում կամ քաղաքներում կարող էր հռոմեական կայսրության օրենքները գործել եւ այնտեղ դու որպես հռոմեական քաղաքացի ավելի պաշտպանված ես, այնտեղ այդ հանգամանքը հաշվի առնվում, այնտեղ օրենքները ավելի խստորեն են պահպանվում, բայց ինչքան հեռանում ես դեպի ծայրամասեր, այդ քաղաքակրթությունից ինչքան հեռանում ես, այնքան ավելի վտանգը շատ ավելի մեծանում է եւ բնականաբար առաքյալները դա շատ քաջ գիտակցում էին, բայց նաեւ հասկանում էին, որ քրիստոնյան դա զինվոր է, ով պատրաստ է միշտ պայքարելու, պատրաստ է միշտ ռիսկի գնալու։ Եվ այս քաղաքում հալածանքից հետո իրենք գնում էին մեկ ուրիշ տեղ, այսինքն չէին դադարում, չէին հուսահատվում, այստեղ չընդունեցին, բայց ինչ որ մի բան արեցին, սերմեր ցանեցին, ավետարանի հունդերը սերմանեցին, հետո դա մի օր ծիլ կտա, բայց եթե այնտեղ կա վտանգ արդեն, տեղափոխվում են ուրիշ քաղաք, եւ այնտեղից էլ մեկ ուրիշ քաղաք, մեկ ուրիշ գյուղ, եւ անընդհատ իրենք քարոզչության այդ առաքելության մեջ էին եւ երբեք չէին հուսատում, չէին ասում, որ դե ժողովուրդը ինչ չի լսում, կամ մեզ չի հետևում, կամ մեզ հալածում է, մենք այլևս ոչինչ չենք անի։ Միևնույն է, իրենք առանց հոգնելու շարունակում էին իրենց հոգեվոր քարոզչությունը։ Եկան Լյուստրիա։ Այստեղ մի մարդ կար, ի ծնե կաղ մի մարդ էր, որ Պողոս առաքյալը բժշկում է։ Սա բնականաբար այս քաղաքի բնակիչների համար մեծ այսպես իրադարձություն էր, մեծագույն հրաշք էր, որտեղ եւ նույնիսկ ուզում են Պողոսին ու Բարնաբասին աստվածացնել, մեկին Պողոսին կարծում են թե Պողոսը Զևսն է, Բարնաբասը Հերմեսը եւ բերում են զոհեր, որպիսի մատուցեն, զոհաբերություն անեն, մտածելով թե ահա Հերմեսը եւ Զևսը իջել են աշխարհ մարդկանց մեջ եւ որպես հեթանոսական կուրքերի փորձում են պաշտամունք մատուցել եւ բնականաբար Պողոս առաքյալը ընդդիմանում է եւ խոսում է մարդկանց հետ ասելով. ով մարդիկ, այդ ինչ եք անում, մենք էլ ձեզ նման պահանջմունքներով մարդիկ ենք, որ ձեզ ավետարանում ենք, որպեսզի այդպիսի ունայնություններից դառնաք դեպի կենդանի Աստված, որն ստեղծեց երկինքը եւ երկիրը, ծովը եւ ամեն ինչ, որ նրանց մեջ կան։ Նա անցյալում բոլոր հեթանոս ազգերին թույլ տվեց, որ գնան իրենց ճանապարհներով եւ սակայն նա իրեն առանց վկայության չթողեց, այլ իր բարերարությամբ երկնքից ձեզ անձրևներ տվեց ու պտղաբեր եղանակներ լիացնելով ձեզ կերակուրներով, իսկ ձեր սրտերը ուրախությամբ։ Եվ այս ասելով հազիվ հանդարտեցին ժողովրդի բազմությանը, որ իրեն զոհեր չմատուցեն, այլ յուրաքանչյուրը գնա իր տեղը։ Լյուստրայում կար այսպես մի պատմություն, ինչու հենց Զևսի եւ Հերմեսի հետ համեմատեցին եւ ինչու այսպիսի ժեստ արեցին այստեղի բնակիչները, որովհետեւ Լյուստրիայում կար մի այսպիսի պատմություն, որ իբր թե Զևսը եւ Հերմեսը եկել են այս քաղաք ժամանակին եւ այդ քաղաքում ոչ ոք նրանց չընդունեց, բացի մի ծեր ամուսիններից, ծեր զույգ էին, ամուսիններ էին, ովքեր որ Զևսին եւ Հերմեսին ընդունեցին եւ ի պատասխան իրենց այդ հյուրընկալության նրանք կարգվեցին տաճարի որպես հսկիչներ, հեթանոսական տաճարի հսկիչներ, իսկ իրենց մահից հետո ասում է, որ այդ ծերունիները դարձան ծառներ, իսկ քաղաքի բնակիչները պատժվեցին Զևսի եւ Հերմեսի կողմից, որ իրենք մնացին, որ հյուրընկալ չգտնվեցին իրենց նկատմամբ։ Հիմա ժողովրդի մեջ վախ կար, որ հանկարծ չլինի Զևսը, Հերմեսը նորից եկել են եւ մենք նրանց չընդունենք եւ նորից պատժվենք։
Այսինքն իրենց մեջ կար այդ ցնոտիապաշտական վախը եւ դրա համար վախենալով որ նույն սխալը կրկին կգործեն, մանավանդ որ տեսնելով այսպիսի մի հրաշք գործվեց, ասենք ԻԾՆ կաղմարտը բժշկվեց եւ նրանք էլ երևի թե հեթանոսական միջավայրում այսպիսի օրինակ կամ այսպիսի հրաշք չէին տեսել եւ զարմացած որ ելով պիտի լինի այսպիսի հրաշք գործողը եթե ոչ Աստված ուրեմն Պողոսին եւ Բարնաբասին Զևսի եւ Հերմեսի փոխարեն ընդունեցին եւ մտածեցին որ պետք է իրենց զոհեր մատուցել եւ հետաքրքիր է նաեւ Պողոս Արաքյալը ինչպես է խոսում հեթանոսների հետ այնքը միանգամից աստվածաբանական այսպես խորը ճշմարտություններին չի անդրադառնում պարզապես սկսում է նախ բնության տարերային ուժերից խոսելով տիեզերքի արարչությունից է խոսում ցույց տալու որ այդ ամբողջի արարիչը կենթանի եւ ճշմարիտ Աստված է ապա նոր տալիս է հա արարչության արարչի մասին գաղափարը արարչի մասին պատկերացումը նա խոսում է արարչությունից այսինքն այն բնություն այն տիեզերքը որի մեջ որ դուք անձրևը հա արևը եղանակները այս ամեն ինչից է խոսում հետո ասում է որ այդ ամեն ինչը արարվել է մեկ Աստծո կողմից ճշմարիտ կենթանի Աստծո կողմից Մինչ նրանք շրջում եւ ուսուցանում էին Անտիոքից եւ Իկոնիոնից եկան հասան հրեաներ, որոնք Պողոսի եւ Բարնաբասի հետ համարձակության վիճելով խաբեցին ժողովրդին, որ հեռու մնան նրանցից, քանի որ ոչ մի ճշմարիտ բան չեն ասում, այլ ամեն ինչ ստում են եւ Պողոսին քարկոծելով քարշ տվեցին քաղաքից դուրս եւ նրան մեռած էին համարում եւ երբ աշակերտները նրան շրջապատեցին վեր կացավ եւ քաղաք մտավ եւ հաջորդ նոր իսկ Բարնաբասի հետ ելավ գնաց Դերբե Հետաքրքիր է նաեւ այս դրվագը որ Պողոսին կրկին հալածանք կրկին պղտորեցին այնտեղ միջավայրը որ չլսեն եւ այս մարդիկ ստում են եւ այլն այն աստիճան որ Պողոսը հասավ մահվան շեմին քարկոծեցին եւ ամենահետաքրքիրն է որ այդ քարկոծելուց հետո Պողոսը ոտքի է կանգնում եւ նորից հետ է գնում նույն քաղաք չի փախնում հա քարկոծվելուց հետո համարյա հասնելով մերձիմա վիճակի նորից հետ է գնում այդ քաղաք իհարկե Պողոսի հայտնությունը նորից այդ քաղաքում շատ ավելի մեծ ազդեցություն պիտի ունենար մարդկանց վրա դա կենթանի քարոզ էր նաեւ քաջության համառության, նվիրումի, որ ես վախենալու ոչինչ չունեմ իմ կյանքը կորցնելու համար, ես չեմ վախենում, ես կյանքս կտամ, բայց ավետարանի քարոզը պիտի իրականություն, այս առաքելությունը պիտի իրականություն դառնա։ Այս քայլը Պողոսի բնականաբար շատ ավելի ազդեցիկ էր, քան թե որևէ խոսք կարող էր խոսել ավետարանից, շատ ավելի ազդեցիկ էր, շատ ավելի կենթանի օրինակ էր քաջության, համառության, նվիրումի եւ առաքելության նկատմամբ այդ ազնիվ վերաբերմունքի։ Իրեք ընդհանրապես հեթանոսների համար միշտ Աստծո ընկալումը եւ Աստծո պատկերացումը այսպիսին է, որ Աստված ուժ է, Աստված զորություն է, Աստված պիտի պատժի, Աստված պիտի այսպես իր բռունցքը ցույց տա, իր ուժը ցույց տա եւ այլն։ Քրիստոնյաներիս համար Աստված սեր է։ Եվ բնականաբար հեթանոսական միջավայրում գալ եւ ասել Աստված սեր է, սա շատ ազդեցիկ քարոզ է։ Բայց գիտեք, այդ ազդեցիկ քարոզը տեղ հասցնելու համար նախ դու ինքը դրա կրողը պիտի լինես։ Այսինքն եթե առաքյալները լինեին վախկոտ մեկը եւ գնային հեթանոսական այդպիսի միջավայրում սեր քարոզեին, որտեղ որ բիրտ ուժներ ավելի այսպես ընկալելի որտեղ պիտի զորությունը ցույց տայր, բազկիտ ուժը ցույց տայր, այս էր, հա, ուժն է ծնում իրավունք մոտավորապես այս սկզբունքն էր, չէ, գործում հին աշխարհում, ցավոք սրտի այսօր էլ պակաս այդ մոտեցումը քիչ չի մեր հասարակության մեջ, բայց դե ամեն դեպքում աշխարհում առհասարակ, բայց ամեն դեպքում, տեսեք, եթե դու գնաս այսպիսի մի միջավայրում, որտեղ որ մարդիկ ուժի լեզուն են հասկանում, խեղճ ու կրակ վիճակով գնաս սեր քարոզես, ոչ մեկ քեզ չի լսի,
Ոչ մեկ քո քարոզը չի ընդունի, որտեղ ոչ մեկ չի ուզի քո նման խեղճ լինել։ Սա մարդկայնորեն կարելի է ընդունել, չէ՞ որ նորմալ է եւ հասկանալի է։ Լավ է թե վատ է, դա հարցի մյուս կողմն է, բայց այդպես է։ Այսօր նույնիսկ այսօր, եթե հոգեվորականը խեղճ ու կրակ, այսպես վիզը ծուր գնա ինչ-որ միտեղ ինչ-որ բան քարոզի, ոչ մեկ այդ հոգեվորականին չի լսի։ Այսինքն շատ կարևոր է, որ Պողոս Առաքյալը իր քաջությամբ ինքը սեր է քարոզում, իր կեցվածքի մեջ այդ ուժը, այդ քաջությունը դրսևորելով։ Եվ այս է ամենակարևորը։ Այսինքն սա մարդկանց գիտակցության է նաև հասցնում, այն որ այդ ուժը, քաջությունը ամբարտավանության համար չէ, ուժը, քաջությունը ցուցադրելու համար չէ, որ դու ուժեղ ես ուրիշներից։ Այդ ուժը, որ կա, այդ քաջությունը, որ կա, բարիք ստեղծելու համար է, առաքինությամբ կարողանալ ապրելու համար է։ Եվ գիտեք, սովորաբար մարդկանց մեջ միշտ այսպես է, միշտ մարդիկ սիրում են խոսել Աստծո գոյության մասին, որ այո, Աստված գոյություն ունի, այնտեղ երկնքում, ինչ-որ ծառի թփի արանքում, ինչպես որ հեթանոսներն էին մտածում, այս քարը Աստված է, չգիտեմ, այն արևը Աստված է, այն ծառից այն կողմն Աստված է, եւ այլն եւ այլն։ Միշտ մարդը Աստծուն փնտրել է իրանից դուրս, եւ սա միշտ հեշտ է։ Բայց երբ որ առաքյալները գալիս են եւ ասում են, որ Աստծուն դու պետք է բացահայտես ինքդ քո մեջ, սա շատ ավելի դժվար է։ Եվ բնականաբար նույնիսկ այսօրվա մարդուն միշտ չի, որ դա հասկանալի է եւ ընկալելի։ Տեսականորեն մարդը յուրաքանչյուր մարդ, մեզանից յուրաքանչյուրը նույնիսկ դա կհասկանա, բայց գործնականում որքանով մենք կարողանում ենք Աստծուն մեր մեջ բացահայտել։ Միշտ հեշտ է Աստծուն քեզանից դուրս տեսնել, ասել, որ ինչ լավն է Աստված, փառք տալ Աստծուն, պաշտել Աստծուն, երկրպագել Աստծուն, չգիտեմ, ծիսարողական պաշտամունքները մատուցել, բայց երբ որ գալիս է արդեն իրական կյանքով ապրելու հրամայականը, հոգևոր իրական կյանքով ապրելու հրամայականը, դու խնդիր ունես Աստծուն քո մեջ բացահայտելու, Աստծո ուժը, Աստծո զորությունը քո մեջ բացահայտելու, սա շատ ավելի դժվար է իհարկե, բայց հենց այս էր, որ առաքյալները առաջարկում էին այն ժամանակ հեթանոսներին, Աստծո զորությունը հեթանոսները շատ այսպես նաիվ կերպով էին պատկերացնում, որ դա այսպես մտրակող է, դա հարվածող է, դա պատժող է եւ այլն եւ այլն։ Սխալ արեցիր, Աստված կպատժի, հակառակվեցիր, Աստված իր ուժը, իր բռունցքը ցույց կտա եւ այլն։ Գիտեք, այսպես հեշտ է Աստծուն ընկալել։ Այսպես շատ հեշտ է Աստծուն ընկալել։ Նույնիսկ մենք այսօր ասենք մեղք ենք գործում, մտածում ենք Աստված ջան, պատժի, ազատվենք այս մեղքից։ Այսինքն բոլորս այդ բանը ունենք, ներքին այդ մի տեսակ պահանջը մի տեսակ, հա, եթե մեղք եմ գործել, սպասում ենք, դե չենք ուզում, այո, չենք ուզում, որ պատժվենք, բայց դե մեղք ենք գործել, պետք է պատժվենք, ասում ենք, այդ պատիժը լինի, ազատվենք։ Բայց երբ որ մեր առաջ դրված է հետևյալը, որ Աստված քեզ չի պատժում, բայց դու այդ մեղքդ պիտի քավես, սա շատ ավելի ծանր աշխատանք է, սա շատ ավելի մեծ պատասխանատվություն է, որովհետև դու պետք է քո մեջ ինչ-որ բան փոխես այս դեպքում։ Եթե չկա պատիժ, եւ մենք ասում ենք, այո, դու մեղք ես գործել եւ Աստված քեզ չի պատժում, ընդհակառակ Աստված շարունակում է քեզ սիրել։ Այստեղ սա նշանակում է, որ արդեն դու ինքդ պիտի այդ պատիժը կրես, ինքդ պիտի սահմանես քո պատիժը, չակերտներով իհարկե այդ պատիժը։ Իսկ այդ պատիժը այն է, որ դու քո մեջ ինչ-որ բան պիտի փոխես։ Երբ որ մարդը դեմքով շրջվում է դեպի Աստված, երբ որ մարդը իր ներսում փոխում է այն ցանկասիրական մղումները, որոնք որ իրեն առաջնորդում են մեղանչումի։ Գիտեք, շատ հաճախ մենք սիրում ենք եւ հեթանոսական շրջանում եւ նաեւ այսօր մենք սիրում ենք, որ շատ Աստված լինի մեր կյանքում։ Շատ ենք սիրում, որ շատ Աստված լինի։ Նույնիսկ Աստվածներ ամեն տեղ։ Մենք այնքան ենք sense Աստվածներով լցնում մեր կյանքը, որ իրական Աստված մեր կյանքում տեղ չունի։ Որովհետև երբ որ մենք մեքենայի մեջ խաչ ենք կախում, տանը խաչ ենք կախում, աշխատանքի վայրում խաչ, ամեն տեղ խաչ է, բայց այդ խաչի խորհրդով մենք չենք ապրում։
Մտածում ենք, որ այդ խաչը ընդհանրապես մեզ կպաշտպանի, ասենք, չգիտեմ, սրբապատկեր ենք դնում, ասենք, այդ քանակը չի որոշում, որ մենք պաշտպանված լինենք, կարող ենք ոչ միտեղ խաչ չունենալ, ոչ մեր պարանոցին, ոչ մեր աշխատանքի վայրում, ոչ մեքենայի մեջ, բայց մեր հոգում այդ խաչը պետք է ունենանք։ Էս է տարբերությունը։ Երբ որ այդ խաչը մեզանից հանում ենք, մենք մեր միջավայրը շրջապատում ենք խաչ, չեմ ասում վատ է, սխալ չի, տունը ունենալ խաչ, սրբապատկեր, մեքենայի, ես դրան դեմ չեմ, բայց ես պարզապես խոսում եմ նրա մասին, երբ որ դա արվում է ձևականորեն։ Ուղղակի խաչերով շրջապատում ենք, բայց այդ խաչի խորհրդի մեջ երբեք չենք տեսնում մեզ։ Մենք երբեք այդ խաչի ճանապարհով չենք ուզում քայլենք։ Կամ փողն է դառնում մեզ համար Աստված, մարդիկ են դառնում մեզ համար Աստված։ Նյութն է դառնում, հա, այնքան ենք մենք նյութ Աստված ասում, այս դեպքում ինչով ենք տարբերվում մենք հեթանոսներից։ Այսինքն մենք հեթանոսների նման այսօր էլ աշխարհը լցնում ենք աստվածներով, մեզ համար փոխաբերական իմաստով, հա, պաշտամունքի առարկա իրերով, երևույթներով, դրանք ընդհանուր առմամբ փոխարինում են կենթանի ասուն եւ իրական Աստված մեր աշխարհում, մեր կյանքում ստացվում է որտեղ չունի։ Միշտ էլ մարդիկ փնտրել են եւ ճշմարտությունը, եւ Աստծո զորությունը։ Աստծո զորությունը մեր կյանքում ամենակարևոր խորհուրդներից մեկն է, որ մենք անընդհատ ուզում ենք բացահայտել։ Դրանով մենք էլ մեզ ուժեղ ենք զգում, մենք էլ մեզ ամուր ու պինդ ենք զգում։ Բայց ինչքան որ մենք այսօրվա կյանքում, հա, ճշմարտության փնտրողների թիվը օր-օրի աճում է, այնքան է ճշմարտությունը մեզ համար դառնում է անհասանելի, այնքան ավելի քիչ բացահայտված է ճշմարտությունը մեզ համար դառնում։ Որովհետև գիտեք, երբ որ մենք անընդհատ խոսում ենք ճշմարտությունից, ուղղակի խոսում ենք, իրականում ճշմարտության մենք չենք ապրում։ Մենք պարզապես խոսում ենք ճշմարտությունից եւ եթե մենք անընդհատ խոսում ենք ճշմարտությունից, ուղղակի խոսելու համար, նշանակում է մենք պատասխանատվության խնդիր ունենք։ Մենք չենք ուզում պատասխանատվություն վերցնենք մեր կյանքի համար եւ բնականաբար մենք չենք էլ տեսնում իրական ճշմարտությունը։ Մենք միայն խոսում ենք ճշմարտության մասին։ Արդյունքում ամեն մարդ սկսում է ստեղծել իր ճշմարտությունը, հորինել իր ճշմարտությունը։ Գիտեք, մենք ինչի շատ հաճախ չենք գտնում ճշմարտությունը, որովհետև մենք ճշմարտություն ուզում ենք յուրացնել, մերը դարձնել։ Այդ դեպքում մենք երբեք ճշմարտություն չենք կարող գտնել, ինչքան էլ փնտրենք, ինչքան էլ իմաստուն լինենք։ Ճշմարտությունը չի կարելի յուրացնել։ Ճշմարտությամբ պետք է ապրել։ Այդ ճշմարտությունը, աստվածային ճշմարտությունը մեզանից բարձր է։ Մենք չենք կարող այդ ճշմարտությունը հարմարեցնել մեր ցանկություններին ու մեր կամայականություններին։ Մենք կամ ընդունում ենք, կամ չենք ընդունում։ Հետևաբար մեր հոգևոր կյանքը մեզ միշտ առաջնորդում է բացահայտելու հետևյալ ճշմարտությունը, որ մարդը տկար է, Աստված զորավոր է։ Մենք այս պարզ ճշմարտությունը շատ հաճախ չենք ուզում ընդունել, որովհետև երբ որ մենք ընդունում ենք, որ մենք տկար ենք եւ Աստված զորավոր, նշանակում է մենք պատասխանատու ենք Աստծո առաջ։ Մենք պատասխանատու ենք մեր փրկության համար։ Ինչ անենք, որպեսզի մեր կյանքի անզորությունը վերացվի եւ մենք կանգնենք փրկության ճանապարհին ամուր ու հաստատ։ Ինչ պիտի անենք, որ այդ անզորությունը վերանա։ Այդ անզորությունը վերացնելու մեկ տարբերակ կա։ Ընդունել, որ մենք անզոր ենք եւ ապավինել Աստծո զորությանը։ Գիտեք, շատ հաճախ, երբ որ մենք փնտրում ենք ճշմարտություն, մեզ թվում է, որ ճշմարտությունը փնտրելու ճանապարհի շատ կարևոր է մեր խելքը, մեր ուժեղ կողմերը, մեր բնավորության ուժեղ կողմերը, բայց իրականում հենց այդ ուժեղ կողմերն են մեզ հաճախ խանգարում ճշմարտությունը նկատել։ Ինչքան որ մենք ապավինում ենք մեր ուժեղ կողմերին, այնքան այդ ճշմարտության կողքով անցնում ենք անտարբերորեն ու չնկատելով այդ ճշմարտությունը։ Բայց երբ որ մենք տեսնում ենք մեր տկարությունները, մենք անցնում ենք այդ ճշմարտության միջով։ Որովհետև երբ որ դու տեսնում ես քո ուժեղ կողմերը, ճշմարտությունը այդ ուժեղ կողմերից մեջ ես փորձում գտնել։
Եթե ես ուժեղ եմ, ուրեմն այս հարցում էսպես եմ մտածում, ուրեմն էսպես ճիշտ է։ Բայց սա շատ այսպես սուբյեկտիվ մոտեցում է իրականությանը եւ ճշմարտությանը։ Ուզում եք ճշմարտություն, ընդունեք, որ դուք տկար եք, որ դուք անզոր եք։ Եվ այդ ճշմարտությունը պիտի բացահայտվի ձեր կյանքում, յուրաքանչյուրի կյանքում Աստծո զորությամբ։ Երբ որ նայեք, եթե դուք ուշադիր նայեք, մարդիկ ովքեր որ միշտ հպարտանում են իրենց ուժեղ կողմերով, այդ մարդիկ այնքան նման են իրար, գլուխ գովացող, մեծամտածող, հպարտացող մարդիկ, այնքան նման են իրար։ Մարդիկ միշտ իրենց ուժեղ կողմերով իրար նման են։ Հավատացեք, որ այնքան տխուր է այդ կյանքը, երբ որ դու նման ես կողքիդ գտնվող մարդկանց։ Ես այդպիսի քրիստոնեություն չեմ պատկերացնում։ Բայց երբ որ մարդը անընդհատ նայում է իր տկար կողմերը, իր տկարությունները, իր թերությունները, ընդունում է իր անզորությունը, այդ մարդիկ բոլորը յուրահատուկ մարդիկ են։ Ամեն մեկը յուրովի է տեսնում իր տկարությունը։ Այստեղ մարդիկ իրար նման չեն, այ հենց այդ իրարից տարբերվել դրա մեջ է ճշմարտությունը, որովհետև այդ դրա մեջ բացահայտվում է Աստծո զորությունը։ Ուրեմն երբ որ մեզ համար մեր կյանքն է ճշմարտություն, իմ ցանկությունները, իմ պատկերացումները, իմ ունեցածը, իմ կարողությունը, մենք այսպես երբեք չենք կարող հասնել կամ բացահայտել իրական ճշմարտությունը մեր կյանքում։ Որովհետև մեր կյանքը, մեր ցանկությունները չի, որ բովանդակում է։ Որովհետև եթե մեր կյանքը ամբողջությամբ լցնում ենք մեր ցանկություններով, մեր ես-ով, մեր էգոիզմով, մեր չգիտեմ, գայթակղություններով, ես եմ ուզում, են եմ ուզում, Աստծուն տեղ չի մնում այնտեղ։ Մենք ինքնաբավ ենք, ինչ ունենք Աստծո հետ։ Բայց երբ որ մարդը ընդունում է իր անզորությունը, ես չեմ ասում դա մարդուն պիտի առաջնորդի թերարժեքության կամ մարդը ինքը իր անձը ջնջի, բայց հիմա հիմա ունես չէ էլի, որ կարծում եմ մեծ հայտնագործություն եմ անում։ Հիմա տկար ենք, բոլորս էլ տկար ենք, ունենք տկարություններ, անզորություններ, հիմա բոլորս ունենք, հիմա ինչքան էլ դիմացինը կանգնի ասի չէ, ես չունեմ, ես չեմ հավատա։ Հասկանում եք, հիմա մենք մեկս մյուսի աչքին թոզ փչելու ոչ ժամանակ ունենք, ոչ էլ դրա անհրաժեշտությունը կա։ Հա մենք սիրում ենք երևակայել, ես լավն եմ, ես ուժեղ եմ, ես խելացի եմ, ում առաջ ենք երևակայում, ումա պետք է երևակայություն։ Առաջինը հենց մեզ պետք չի, որտեղ դա խանգարում է մեզ ապրել։ Ես չեմ ասում մարդը չի կարող ուժեղ լինել։ Ուժեղ մարդը այն է, որ գիտի, որ ինքը տկար է։ Ուժեղ մարդը այն է, որ սիրում է իր տկարությունները, ոչ թե որ լավ եմ անում դրա համար, այլ որովհետև ինքը մինչև չընդունի իր տկարությունները, չի կարող դրանց վրա աշխատել։ Մարդը ուժեղ է, երբ որ տեսնում է իր տկարությունները, փորձում է դրանք շտկել։ Այստեղ է մարդը ուժեղ։ Գլուխ գովալով մարդը ուժեղ չէ։ Մի բան ավել իմանալով մարդը ավելի ուժեղ չի դառնում։ Մարդը ուժեղ է, երբ որ գիտակցում է, որ ինքը մարդ է եւ ունի այս թերությունները եւ այս տկարությունները։ Որովհետև հենց այդ մեծամտության երևակայելու մեջ է խեղաթյուրվում ճշմարտությունը իրա, բայց իրական ճշմարտությունը այն է, որ բոլորս տկար ենք։ Ու մեր միակույսը, մեր փրկությունը հենց ինքը Աստված է, Աստծո զորությունն է։ Ուստի մեր տկարությունները այն մեր կյանքի դատարկ տարածություններն են, որոնք որ Աստված պատրաստ է ինքն իրենով իր զորությամբ լցնելու։ Մենք ասում կամ թույլ ենք տալիս, կամ թույլ չենք տալիս։ Եթե մենք ասում ենք, որ չէ, Տեր Աստված, ես այդ դատարկ տարածքները չունեմ, ես ինքնաբավ եմ, ամեն ինչ իմ կյանքում կարգին է եւ այլն, շատ լավ, Աստված մեր կյանքում էլ անելիք չունի ուրեմն։ Հետևաբար Պողոս Առաքյալի օրինակը հիշելով եւ իր պատգամները նաեւ հիշելով նոր կտակարանում, չէ, որ ես հպարտանում եմ իմ տկարություններով, ինչու ենք հպարտանում, ոչ թե որ մենք լավա որ մենք տկար ենք, չէ, լավ չի որ մենք տկար ենք, բայց այդ տկարությունները այն հենման կետն են, որտեղից մենք կարող ենք մեր պայքարը, մեր ընթացքը դեպի փրկություն ամուր ու հաստատուն քայլել։ Հիմա Գրեք մարդուն, մանավանդ այսօր այնպես է, որ ոչ մեկին չեք զարմացնի, որ մի գիրք ավել եք կարդացել,
կամ բազուկները մի քիչ ավելի այսպես մկանոտ են, կամ չգիտեմ, մի ասենք կոստյում ավել է հագնում կամ պաշտոն մի քիչ ավելի բարձր, դրանով ոչ մեկին չեք զարմացնի այսօր։ Բարի գործերի մեջ խնդրեմ, ինչքան ուզում եք իրար զարմացրեք, մեկը մյուսին սիրելու մեջ, ինչքան կուզեք զարմացրեք։ Բայց մնացած բաներով, այդ նյութական, սոցիալական կարգավիճակով դուք ոչ որևէ մեկին չեք զարմացնի։ Ասենք նույնիսկ մեկ-մեկ ես զարմանում եմ մարդիկ ինչքան մեղք են, որ նման բաներով են իրենց արժեքը, իրենց կյանքը դրանով են արժևորում։ Պաշտոնը, փողը կամ չգիտեմ, գիտեք, այն ինչ որ ունեք, դա ձերն է, եւ այդ գիտելիքը, եւ այդ պաշտոնը, ձեզ պահեք։ Պահեք, թող դա ձեզ հարստացնի։ Դա վերածեք հոգևոր արժեքի, եւ այդ պաշտոնը, եւ այդ ձեր սովորածը, եւ ձեր կարդացածը, եւ ձեր թեզերը, այդ ամենը վերածեք հոգևոր արժեքի, թող ձեզ զորացնի, պես մի բերեք ինձ ցույց տվեք ասելով, որ դուք դրանով ինձանից լավն եք։ Առանց դրա էլ ընդունեմ, որ դուք ինձանից լավն եք, կամ ինչ խնդիր այսօր ինչ մրցավազք է, հա, ով ումից լավն է, ինչի համար ենք մենք մրցում։ Իրարից, հա, մեկս մեկից, ես մի 5-ից լավը կլինեմ ճակերտներով, 10-ից վատը կլինեմ կամ հակառակը, բայց դրանից իմ կյանքը ավելի լավը չի դառնում։ Միակ մարդը, որի հետ որ մենք պիտի համեմատվենք, այդ Հիսուս Քրիստոսը։ Ու մեր նպատակը ոչ թե իրենից լավը լինելն, այլ իր նման լինելն է։ Մեր նպատակը սա է։ Թե չէ, երբ որ դու ինչ որ ունես, դա ներկայացնում ես որպես քո զորության դրսևորում, ինքը դառնում է քեզ համար չարիք։ Երբ որ դու այդ ամեն ինչը կիրառում ես քո տկարությունները, քո բաց թողումները կյանքի շտկելու, օգնում է քեզ, որպեսզի այդ բաց թողումները, անզորությունը շտկես, խնդրեմ, դա դառնում է հոգևոր արժեք։ Այսօր այդ անիմաստ մրցավազքը մարդկանցս միջև մեզ ոչ միտեղ չի տանում։ Ամեն մարդ ունի իր կյանքը, ձեզանից յուրաքանչյուրը ձեր կյանքը ունեք։ Ու հետ ստեղ խնդիր չի դրված, ում կյանքը ումից ավելի լավն է։ Այո, ես գոհ եմ իմ կյանքից, բայց ես չի նշանակում, որ իմ կյանքը ձեզանից որևէ մեկից ավելի լավն եմ համարում։ Ինչ ունենք, այդքանով գոհ ենք ու երջանիկ ենք ու փառք ենք տալիս Աստծուն։ Ուզում եք լիարժեք կյանք, էս է լիարժեք կյանքի պայմանը։ Ունեցածի համար գոհ եղեք եւ երջանիկ եւ փառք տվեք Աստծուն։ Հիմա եթե դուք ինձ ասեք երջանիկ կյանքի ձեր պատկերացումը ո՞րն է, դուք չէ, որևէ մարդ։ Էս ունենամ, ունեցեք, մենակ ասելով չի։ Ունենալով չի երջանկությունը, կյանքի իմաստը ունենալու մեջ չի, լինելու մեջ է։ Լինելու գոհ, լինելու իրական մարդ, եւ այս մեր կյանքի եւ այստեղից է գա, այստեղ է որ աշխատում Աստծո զորությունը։ Ինչ տեսավ Պողոս Առաքյալը ի ծնե կաղի կյանք, ասում տեսավ հավատք։ Տեսավ, որ այս մարդը ունի հավատք, այդ հավատքը ո՞նց էր եղած։ Այս մարդը դատարկ տեսավ իր հոգու մեջ, իր կյանքում այդ դատարկ տարածությունը եւ հույս Աստված էր այս մարդու, որ այդ դատարկությունը Աստված պիտի լցնի։ Հիմա մեր խնդիրը այդ մեր կյանքի դատարկությունը տեսնելն է եւ Աստծուն տալ հնարավորություն, որ ինքն իրենով այդ դատարկությունը լցնի։ Այսպես է համագործակցությունը մարդու անզորության եւ Աստծո զորության։ Պահքի մասին փորձեմ շատ համառոտ պահքի մասին, որ շատ որտեվ եթե մենք խոսելու լինենք, շատ երկար պիտի խոսենք։ Գիտեք, խնդիրը նա, որ մենք շատ հաճախ մտածում ենք, որ պահքը տրտմության, տխրության մի շրջան է, թե ոնց ենք մենք դիմանալու, ոնց ենք անելու, սա պիտի չուտենք, նա պիտի չուտենք, այս բանը պիտի չանենք, այն բանը պիտի չանենք։ Այս ամենասխալ դրսևորումն է պահքի նկատմամբ մեր վերաբերմունքի առումով, որովհետև եթե մենք մտածում ենք, որ պահք է պահելը հանուն Աստծո մեր կյանքը ողբերգության վերածելն է, այսինքն այն մարդիկ, որ մտածում են, որ վայ, ես պիտի չանեմ, այն պիտի չանեմ, այսպես պիտի չվա, այդ նշանակում մարդը իր կյանքը հանուն Աստծո վերածում է ողբերգության։ Աստված դա չի ուզում։ Աստված երբեք դա չի, եւ պահքը դա չէ բնավ մեր կյանքի համար։
ով է ասում, որ պահք ենք պահում, պետք է ողբերգություն ապրենք, կամ մեր կյանքը պետք է ողբերգության վերածվի, տառապանքի վերածվի, ցավի ընդհակառակը ուրախ սրտով պիտի այդ պահքը պահենք։ Եթե պետք է այդ ուրախությունը չլինի, իմաստ չունի այդ պահքը։ Ուրեմն այդ ուրախությունը պիտի նախ վերագտնենք։ Հետո նոր մտածենք ինչ անենք, ինչ չէ, չանենք չենք հիմա խոսում, որովհետև չանելը կարևոր չի։ Պահքի ընթացքում մենք էլ այդ հարցը շատ է տրվում մեզ։ Ինչ չպիտի անեմ։ Շատ ավելի քիչ մարդիկ են մեզ հարցում ինչ պիտի անեմ։ Որտեղ պահքի ընթացքում շատ կարևոր եւ ոչ միայն պահքի, հոգեվոր կյանքի ընթացքում շատ ավելի կարևոր է ինչ անեմ, ոչ թե ինչ չանեմ։ Որովհետեւ եթե մենք գիտենք ինչա պետք անել, ինչա ճիշտ անել, այն չանեմները մեզ համար շատ ավելի Պիտի ապրենք Աստծո հետ, Աստծո ձեռքը բռնած, պիտի Սուրբ Գիրքը սերտենք, պիտի աղոթքով ապրենք, աղոթական կյանքով ապրենք, պիտի ուրախ լինենք, պիտի բարիք գործենք։ Այդ որ չենք ուտում պահքի ընթացքում, բուսական ենք ուտում եւ կենթանական սնունդ չենք ուտում, այդ մեր չկերած աղքատին տալ, մարդկանց հետ հաշտվել, մարդկանց մեջ մարդ տեսնել, առաքինությամբ ապրել։ Ինչ որ պիտի անենք մեր ամբողջ կյանքի ընթացքում, ոչ միայն այս 48 օրերի ընթացքում։